Երբ որ երբևէ մի բան հաղթել ես, որոշում կայացրա, այ էս իմ սահմանն է, ինչի, որտեղ դու դա հաղթեցիր։ Այդ օրը հաղթեցիր, օրինակ, քեզ պիտի ծափ տային կամ քեզ պիտի բան տային, ուրիշին տվին, տենց հաճախ ա լինում։ Որքան տեսնես, որ այ խոսքը սենց է եւ խոսքը ինձ թշնամի չի, խոսքը ինձ բռնացնող չի, այլ խոսքը ուզում է դառնա իմ էությունը։ Հեշտ է, հեշտ չի, կապ չունի, որ դառավ քո էությունը, դու հաղթող ես արդեն, եւ թշնամին սահման ունի, էլ չի կարա գա հասնի ստեղ։ Եվ երբ որ հաղթեցիր, երբ որ դու հաղթական վիճակում ես, որոշում կայացրա, որ իմ վատ օրը, վատ օրը ես ստե եմ հասե, այստե ա լինելու, էլ ընդե ես երբեք չեմ ելնելու։ Ես քեզ ասում եմ, լավ ա դու ամուր դնես եւ հազարից մեկ պարտվես, քան մշտական պարտվես, որովհետեւ չի ստացվում։ Այնպես որ միշտ խոսքի հետ առաջ գնա։